Հրապարակ թերթի տեղեկություններով փողերի լվացման, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու և ձեռնարկատիրական գործունեության ապօրինի մասնակցելու մեղադրանքով նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը քրեական գործին է միացել նրա եղբոր Հենրիկ Աբրահամյանի նկատմամբ վարույթը։ Նախկին վարչապետի գործը քննող հակակոռուպցիոն դատարանի դատավոր Արամ Գրիգորյանը որոշել է եղբայրների գործերը քննել մեկ վարույթում իր նախագահությամբ։ Հենրիկ Աբրահամյանի գործով մեղադրյալի աթոռին են նա ու որդին Հովհաննեսը։ Վերջինս ըստ մեղադրանքի որպես Մեծն Հովնան ընկերության տնօրեն խախտել է շրջակա միջավայրի պահպանության, ինչպես նաև ընդերքի օգտագործման և պահպանության կանոնները։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով օրեր առաջ Արարատի մարզի Արալեզ գյուղում այրվել է Արարատի նախկին մարզպետ ՔՊԱ-ական Ռազմիկ Թևոնյանի առանձնատունը։ Հրդեհի պատճառը եղել է օդորակիչը, այն ճիշտ միացված չի եղել հոսանքին, որից էլ հրդեհ է բռնկվել։ Թևոնյանների ազգակից Արալեզի նախկին ղեկավար Մարտիկ Թևոնյանը թերթի հետ զրույցում հաստատել է տեղեկությունը, նշելով, որ ընտանիքի անդամները քնած են եղել։ Օդորակիչի լարից հրդեհ է բռնկվել, սևացել են տան պատերը, այրվել են վարագույրն ու բազմոցը։ Նա նշել է, որ տան պատերը կանգուն են, միայն գույքային վնաս է եղել։ Գրում է թերթը։ Հաց թերթը գրում է 2025 թվականի պետական բյուջեի կատարման արդյունքները մտահոգիչ միտումներ են բացահայտում, քանի որ արձանագրվել են ծախսերի եւ հատկապես կապիտալ ծախսերի զգալի թերակատարումներ։ 2025 թվականի պետական բյուջեի ծախսերը կազմել են 3 տրիլիոն 305 միլիոն դրամ, ապահովելով ճշտված պլանի նկատմամբ 95.8% կատարողական։ Թեև առաջին հայացքից կարող է թվալ, որ շուրջ 96% կատարողականը բավարար ցուցանիշ է, սակայն բյուջետային քաղաքականության տեսանկյունից նույնիսկ մի քանի տոկոսային կետերի թերակատարումը կարող է նշանակել տասնյակ եւ նույնիսկ հարյուրավոր միլիարդավոր դրամների չիրականացված ծրագրեր, հետաձգված ներդրումներ եւ հանրային ծառայությունների որակի անկում։ Առավել մտահոգիչ է այն հանգամանքը, որ կապիտալ ծախսերի կատարողականը կազմել է ընդամենը 89.6%, ինչը նշանակում է, որ տնտեսության երկարաժամկետ զարգացման հիմք հանդիսացող ներդրումային ծրագրերի զգալի մասը կամ ամբողջությամբ չի իրականացվել, կամ իրականացվել է ոչ ամբողջ ծավալով։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է արտաքին գործերի նախարարի տեղակալ Մնացական Սաֆարյանը երեկ մատնել է իշխանության Ռուսաստանից ունեցած վախերը։ Պատասխանելով հարցին, թե թրիփի իրականացման դեպքում ԵԱՏՄ կանոններն ու տարանցման կարգավորումներն ինչպես է պատկերացնում Երևանը, Սաֆարյանը պատասխանել է. այս պահին Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ անդամ է եւ ԵԱՏՄ տարածման կանոնները գործում են մեր տարածքում։ Այսինքն թրիփը լինելու է ԵԱՏՄ կարգավորումներով, այո, ասել է նա։ Ստացվում է, որ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի անունը կրող նախագիծը մտցվել է Պուտինյան ԵԱՏՄ-ի ծրագրերի մեջ, մի բան, որի համար շուրջ 1 տարի պայքարում է ռուսական կողմը, Հայաստանի իշխանություններին զգուշացնելով, որ չի կարող թրիփը գործել, քանի որ Հայաստանում տարանցման կանոնները պետք է ենթարկվեն ԵԱՏՄ կանոններին, իսկ մեր իշխանություններն էլ համառորեն անտեսում էին այդ զգուշացումները։ Քաղաքական կուլիսներում երեկ այս հայտարարությունը բուռն քննարկումների առիթ դարձավ։ Ոմանց կարծիքով Ռուսաստանի սանկցիաներն այնքան են խեղճացրել մեր իշխանություններին, որ արտգործնախարարության պաշտոնյան չի ցանկացել ավելի սրել հայ-ռուսական հարաբերությունները, բայց հայ-ամերիկյան կոնֆլիկտի վտանգ է ստեղծել։ Որ ռուսական կողմի գործողություններն անհանգստացնում են Հայաստանի իշխանություններին, պարզ դարձավ ևս մեկ փաստից։ Պաշտոնական Կրեմլը հաղորդեց, որ հայկական կողմի նախաձեռնությամբ Փաշինյան-Միշուստին հեռախոսազրույց է տեղի ունեցել։ Գրում է թերթը։